Verevim asistanı bu çocuk Mayka Erhaneci, sen dimaste mart çıkar. O etpes ne karveci? Ani cani herkes eş var harmar etsin ki ore, am tatlı sparvat zeyik duk ne kara hanım neri, inç pulu mekime inç ovek sparvat. Ես հիմա այս ամանորյա գործերով եմ, ինչ-որ կան բուջուրիկ ներկայացումիկներ, սենց ներկայացում չէ, ավելի շատ ինչ-որ միջոցառումներ, հա, երգում եմ, այդպես, սենց ամբողջ օրը խառը վազվզում եմ։ Տեսեք, այդքան ակտիվության մեջ բոլորս էլ ինչ-որ մի պահի ուզում ենք, որ ինչ-որ ամեն ինչ վերջանա, լռի, մենք մի գոնե 5 րոպե այսպես նստենք ու ինչ-որ ճգնաժամ էլ մեր մոտ առաջանում այդ ակտիվությունից, անթատ վազվզոցից։ Ձեր մոտ այդ ո՞նց է արտահայտվում։ Համաձայն եմ, եղել են այդպիսի օրեր, որ ուզել եմ տանը մնալ և դուրս չգալ, բայց գիտեք, երբ որ անցել անի 3 ժամ, այդ հանգիստը ինձ զգացել եմ, որ հարկավոր չէր, ձանձրանում եմ շուտ։ Օրինակ կարող եմ մի օր քաղաքից դուրս գնալ, բայց օրինակ ինչ-որ տանը մնալ, որպեսզի հանգստանալ, չէ, ես աշխատելով հանգստանում եմ։ Նաև Անի Լուպեն, երբ որ ասում ենք Անի Լուպեն, մենք պատկերացնում ենք ուրախ, զվարթ, իր խոճուտիկներով, ինչ որ հետ ազնավորեցի, ես էլ որձ դիմավորեցի, ինչ որ ամենտակիցներ ժպիտ եք։ Մերսի։ Բայց այն ժամանակ, երբ որ Անին մնում է միայնակ իր հետ, ով Անի Լուպեն։ Ես միշտ առօրյայում ամեն օր ես եմ։ Միշտ այդ ժպիտի և ուրախ էմոցիաների, լավ էներգիայի մասին ինձ հարցնում են հարցազրույցներում, բայց դա ձևական բնույթ չի կրում, ես իսկապես ուրախ եմ, որովհետև ես սիրում եմ ապրել և երբ որ անգամ տխուր եմ լինում, ես դա այդ օրը այդպես տխուր եմ արթնանում, այսինքն իմ դեմքից դա երևում է, այնպես չի, որ ես ամեն օր ուրախ եմ, բայց ծիծաղել շատ եմ սիրում, անգամ կարող եք քայլեմ մտքերիս հետ ու ինչ-որ լավ բաներ մտածեմ, ծիծաղելով քայլեմ։ Ուզում եմ ասեմ, դա իմ բնականոն կյանքն է, օրն է, ոչ մի ձևականություն չկա, երբ որ տխուր եմ, տխուր եմ, երբ որ ուրախ եմ, ուրախ եմ, կան իհարկե, եթե սուտ չխոսեմ, պահեր, երբ որ ուղղակի չեմ ուզում ցույց տալ, որ տխուր եմ, բայց այդ դեպքում չեմ էլ ժպտում, ուրախանում, ավելորդ էներգիա չեմ ծախսում, ուղղակի այդ ընթացքում չեմ շփվում մարդկանց հետ, առանձնանում եմ, որպեսզի ես ինքս ավարտվեմ ամեն ինչը վերադառնա։ Ընկերներից խոսեցիք, ինչ է կարծում կամ ընկերություն առհասարակ։ Միանշանակ։ Ունեք ընկերներ։ Այո, իմ ընկերները ասեմ, որ 20 տարվա, 25 տարվա, 10 տարվա ընկերներ են, ես շատ քիչ ընկեր ունեմ, որ օրինակ 3 տարի է, որ ընկերություն ենք անում, իմ բոլոր ընկերները շատ վաղուց և շատ չեն։ Իսկ կարելի է դրանից ենթադրել եզրակացնել, որ տարիների հետ ընկերություն կոչված բառը դարձել է զուտ բառ, այսինքն մարդիկ կարող են իրար հետ շփվել զուտ շահի համար, բայց ընկերություն բառի իմաստ այդպես էլ չհասկանեմ։ Դե դա ինձ չի վերաբերվում, որովհետև ես շահի համար չեմ շփվում ոչ մեկի հետ, գուցե գործնական ինչ-որ հարկավոր… Գուցե գործնականում ինչ-որ խնդիր լինի, որ պիտի շփվել, բայց ոչ թե շահի համար, այլ ինչ-որ գործի համար, տվյալ մարդուն զանգահարում եմ, օրինակ ինֆորմացիա եմ իմանում, ինչ-որ բան եմ հարցնում, բայց ընկերների այդ շահի համար շփվել, թե ես այդպեսին չեմ։ Իհարկե ձեր թույլ տվությամբ կուզենամ ձեր անձնականից մի փոքր խոսենք։ Ձեր անձնականը համենայն դեպս ամենաքննարկվածներից մեկն է, ինչ է կատարվում այսօր Անի Լուպեի անձնական կյանքում։ Ամեն շատ լավ է, ամեն շատ խաղաղ, ընթացիկ, ես գոհ եմ։ Գիտեք, ինձ հաճախ հարցնում եմ, բայց դա կարծում եմ իմ իրավունքը չի, որովհետև ես տվյալ մարդուն չեմ կարող հանրայնացնել, որովհետև դա պիտի ինքը ուզի, որպեսզի ես կարողանամ իր մասին խոսել, ոչ թե չի ցանկանում կամ ուղղակի չենք սիրում այդպիսի բաներ։
Ինչպիսին է Անի Լուպեի կողքի տղամարդը, այն իդեալը ամենայն դեպս ձեզ համար, որը հիմա ձեր կողքին է։ Տեսեք, իդեալը ուրիշ բան է, իսկ ով իմ կողքին է, լրիվ այլ, որովհետև օրինակ իդեալով ես չէ, իմ կողքի տղամարդն է շատ իմ իդեալին համապատասխանը, բնականաբար, որ ընտրում ես ամեն դեպքում ներքինից տենց, հա, բայց ես միշտ նշել եմ, որ սիրելուց այդ իդեալից կարող ես հեռանալ, որովհետև եթե դու մարդուն սիրահարվում ես, սիրում ես, դու արդեն սիրում ես այդ մարդուն, չես ասում, որ իմ իդեալը օրինակ, չգիտեմ, սև մազեր պիտի ունենար, չէ, ես չեմ, միշտ ասել եմ, որ իդեալ հավես է, որ կառուցել եմ մեջ ունեմ, բայց երբեք չի համապատասխանել, ես երբ որ սիրահարվում եմ, ինչ-որ մեկին սիրում եմ, ինքնաբերաբար դա ստացվում է, երբեք չեմ նայում իմ իդեալին համապատասխան է, թե ոչ, բայց իմ ընտրյալը համապատասխան է, և ես իրեն շատ սիրում եմ։ Ձեզ հաճախ քննարկում, քննադատում են ձեր վարարտակինի, ձեր ինչ-որ տեղված հագուստի և այլի համար։ Ինչպես եք վերաբերվում նման քննադատություններին։ Ճիշտ ասած, ես վատ բաներ չեմ լսել, ինչ-որ կոմենտներ չեմ կարդացել, հա, եղել են վատ, ինչ-որ ախմախ մարդիկ գրել են, բայց ես լավ եմ վերաբերվում, այսինքն ես անում եմ են, ինչ-որ ես ուզում եմ անել, եթե դա չի վնասում ոչ մեկին, եթե դա չի խանգարում ինչ-որ մեկին, ես նկարվում եմպես, ինչպես այդ պահին ես ուզում եմ միշտ, այդ պահի զգացողությունով, և դա անում եմ, որովհետև ես սիրում եմ նկարվել, և նախապես չեմ պլանավորում, որ այսպես պիտի նկարվեմ, հա, նկարներ կամ, որ նախապես հագուստ եմ ընտրում և այլն, օրինակ ես ունեմ արևածաղիկների դաշտում նկարված, այսպես մեջքս լրիվ բաց է, և սպիտակ յուբկայով եմ, դեպի արևը, այնքան լավ եղանակ էր, ու այդ արևածաղիկները նույն սենց արևը, ես այդ վերևի մասը սենց բուջուրիկ մայկա էր հանեցի, սենց դիմացտեմ արդ չկար, ու այդպես նկարվեցի, ու ինչ-որ սայտ անհասկանալի գրել էր Անի Լուպեի մեր նկարները, ես չեմ անդրադառնում, բայց այդ ժամանակ շատ բարգացա, գրեցի մի նկար ինձ ցույց տվեք, որ մերկ եմ, և ես ձեզ հետ համաձայն կլինեմ։ Ես չունեմ մերկ նկարներ, և եթե հանկարծ ունենամ էլ, դա իմ իրավունքն է, և ես կարծում եմ, որ եթե վնաս չեմ տալի, չեմ հանգարում, ինչ կուզեմ կանեմ, իսկ կարծիքները այո, պիտի հնչեն և լավը, և վատը, որովհետև մարդիկ տարբեր են, մենք էլ չէ, օրինակ ես էլ եմ ունենում կարծիքներ վատ, ուղղակի իմ տարբերությունն այն է, որ ես չեմ արտահայտվում և երբեք կոմենտներ չեմ գրում, բացի լավից, եթե մի բանն էլ ինձ դուր չի գալիս, ես ինքս ինձ մտերմիկ շրջապատում կարող զրուցեմ, բայց ես մարդկանց երբեք իրավունք չունեմ, ոչ մեկին առհասարակ, եթե ինձ չեն կոպիտ ասած կպել, հա, երբեք ես վատման չեմ ասի, չեմ գրի, և իմ կարծիքը չեմ ասի, եթե դիմացինը չի հարցրել։ Եկ ուզեմ էի իմանալ, կա ինչ-որ դեր, որ դուք խաղացել եք, ու հիմա հիշել ես ուտում եք լավ, չպտի դա խաղայք, փոշմանել եք, ինչ-որ ձեր չեք ուզում հիմա այդ մասին հիշել։ Տեսեք, եթե անկեղծ ասեմ, այո, կա դեր, որ խաղացել եմ, բայց անունը չեմ ասի, և ոսել եմ դե լավ, ինչի խաղացի, բայց ոչ թե դերը, ես եմ ինձ համար, ես վատ եմ խաղացել դա, ես ինքս որ նայում եմ, գուցե փորձի պակասից էր, հա, դա տարիներ առաջ էր, չէ, որ կան, չէ, օրինակ դկաններ նայում ես, ինչ-որ բան ես հակած, ասում ես, բան, մեկը չկար, ասես ինչ ես հակել, կա մազերը ինչ ես արել, հիմա նույն էլ, այո, դեր կա, որ դերեր կան, որ ոչ թե վատն են, ես ինքս չեմ հավանում, թե ես ինչպես եմ խաղացել, հիմա օրինակ դա այլ կերպ խաղայ։ Անի ջան, քանի որ տղամանոր է, որպես 2023-ի ամփոփում, որպես ձեր տարվա ամփոփում, ընդհանուր առմամբ տարվա ամփոփում, ինչ կասեք մեր հետևորդներին, ձեր հետևորդներին, ընթերցողներին, մաղթանք։
Ես բայց ուզում եմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր ինձ սիրում են, ու հավատացեք, ես կարդում եմ բոլորի գրածները, եթե չեմ պատասխանում, անգամ ես այդ կարդում եմ եւ այդ լավ էներգիան վերցնում եմ, եւ ես շատ եմ սիրում, որ ինձ սիրում են, որովհետեւ ես էլ իրանց եմ սիրում։ Ես մաղթում եմ, որ լինեն առողջ, որը ամենակարևորն է։ Անհոգ օրեր եմ մաղթում, որովհետև դրանք հարկավոր են վերականգնվելու համար։ Ես ուզում եմ, որ նոր տարվան, նոր տարուն հրաշք կկատարվի և այն մարդիկ, ովքեր հիվանդ են, մեծ խնդիրներ ունեն, մի անգամից լուծվի։ Եվ ես հավատում եմ, որ պիտի հույսը չկորցնես, հավատը չկորցնես, ծանր օրերը տրվում են նրա համար, որպեսզի դրանից հետո գա ամենալավ ու ամենաուրախ երջանիկ օրերը։